Արքի թիմ 1 գոյաբանական խնդիրը դա Արցախն է։ Արցախն է Արցախի շուրջ ծեղվող օղակն է եւ մենք այսօրվա մեր քննարկումը, որին մասնակցում են քաղաքական գործիչներ, լրջագույն փորձագետներ, ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանը, Հայաստանի Հանրապետական ցուցակագերագրի մարմնի անդամ Պաշտպանության նախկին փոխնախարար Եվ արտաքին հարցերի մշտական հանձնաժողովի խորհրդարանի նախագահ Արտակ Զաքարյանը, քաղաքագետ միջազգային Սուրեն Սարգսյանը վերնագրել են Արցախի սեղմվող օղակը։ Ես շատ կարճ մի փոքր նախաբանից հետո խոսքը կտրամադրեմ բանախոսներին, որովհետև այո, ես էմոցիոնալ ձևակերպումներից միշտ փորձել եմ զերծ մնալ, բայց այսօր Արցախը, ինչու՞ չէ նաև Հայաստանը, կանգնած է գոյաբանական խնդրի առջև։ Մենք չգիտենք մենք այստեղ նստած 10 րոպե հետո ինչ կլինի Արցախում եւ ինչ կլինի Հայաստանի ինքնիշխան տարածքում հերթական անգամ։ 32 տարի առաջ 91 թվականի սեպտեմբերի 2-ին Արցախը հռչակեց իր անկախությունը։ 32 տարի անց այսօր մենք կանգնած ենք Արցախը եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի պետականությունը վերջնականապես կորցնելու Շենգեն 2018 թվականին ուրեմն պատմական մի պոպուլիստ ով եկավ իշխանության աղդամը, ինչու՞ չէ, աղդամը մեր հայրենիքն է կոչերով, ով 2018 թվականին Ստեփանակերտում բղավում էր Արցախը Հայաստան է եւ վերջ, ով նույն օրը լրատվամիջոցներին Ստեփանակերտում տված հարցազրույցում եւ դրանից հետո միջև պատերազմ, այդ թվում նաեւ 2020-21 թվականի կառավարության իր ծրագրերում Արցախի ինքնորոշման իրավունքը համարում էր կարմիր գիծ, ով 2018 թվականի հունվարին հայտարարում էր, քանի դեռ բղավում էր, քանի դեռ Բաքուն պաշտոնապես հայտարարում է, թե Ստեփանակերտի վրա ադրբեջանական դրոշ պիտի ծածանվի հայկական քաղաքական բառապաշարից, փողզիջում բառը պիտի անել, եւ ինչու՞ չէ, այո, մենք չի պիտի վախենան հայտարարել աղդամը մեր հայրենիքն է, հայտարարությանը հետևեց տարբեր տրամաչափերի ուսապարկերի աղդամում արված ֆոտոսեսիան, ինչ որ նռները դրա գրկած ֆոտոսեսիան, հետո ուրեմն այս մարդը, այս պատմական պոպուլիստը այսօր ուրեմն Ալիևի հետ միասին Արցախը Ադրբեջան է եւ վերջ կարգախոսի հիմնական տանողներից մեկն է եւ պատերազմից հետո այս մարդու, որի անունն է Նիկոլ Փաշինյան, թեթև ձեռքով եւ 1 տարի առաջ Պրահայում Նիկոլ Փաշինյանը Արցախը ամրագրեց Ադրբեջանի կազմ եւ դրանից հետո ես կարծում եմ մեր մանախոսները դրան կանդրադառնան, որովհետեւ թե ՍԵՊԱ-ում, թե ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների 5 հայտարարություններում Լակվիլա Մուսկոկա եւ այլն եւ այլն մշտապես ուրեմն 3 ուրեմն հիմնարար սկզբունքները ուժի սպառնալիքի չկիրառում եւ դրա բացակայություն, տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշման իրավունք եղել է գերակա սկզբունք, առ այս պահը առավոտյան այստեղ գալուց միապել եմ ստուգել ՍԵՊԱ-ն, հա, տեղադրված է Եվրոպական Միության կայքում որպես պաշտոնական տեսակետ Եվրոպական Միության, բայց Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով այսօր Եվրոպական Միությունը Արցախը Ադրբեջան է եւ վերջ կարգախոսի հիմնական կրողներից մեկն է։ Պարոն Նահապետյան, երևի սկսենք ձեզանից։